Թիվ 12-14 տեղամասի ընտրացուցակներում նշված է Շիրակի 1A հասցեում հաշվառված 147 ընտրող։ Այնինչ իրականում դա հայ-բելառուսական առևտրի կենտրոնն է։ Հիմա այդ 147-ը հայ-բելառուսականում ինչ գործ ունեն, մի քիչ անհասկանալի է։ Կամ ուրեմն նախորդ ընտրությունների ժամանակ Քանաքեռ շրջանցիկ թունել հասցեի ընտրացուցակներում, Քանաքեռ ուրեմն շրջանցիկ թունել, հա, այդ չգիտեմ, ուրեմն հաշվառված է եղել 376 ընտրող։ Ապօրինի կառույց համարվող այդ պատճառաբանությամբ չհասցեավորված տներում ներկայումս առկա է 545 ընտրողի անուն։ Նախորդ խորհրդարանական եւ նախագահական ընտրությունների համեմատ 2012 թվականի խորհրդարանական ընտրությունների նախընտրական քարոզարշավն ընթացել է զգալիորեն հավասարակշռված, հանգիստ եւ անկաշկանդ մթնոլորտում։ Խորհրդարանական ընտրապայքարում ներառված քաղաքական ուժերի եւ պատգամավորության թեկնածուների ընտրարշավները մեծ մասամբ անցել են ազատ մթնոլորտում։